Հարկ տիրո ջեղբայրներ քուրեր, օրհնյալա մեր Աստված, իրապես արժանյա մեր Աստված գողության, Հարկ Իրան Հավիտյանս Հավիտենից, եղբայրներ քուրեր, ինչպես այսօր բոլոր աշխարհում, այս ավետիսն է տարածում, եղբայրներ քուրեր, այս բոլորիս համար, ես էլ ուզում եմ նույնպես, ինչպես եղբայրները հորդորեցին, մի երկու խոսք հիշեցնել, մեզ բոլորիս համար Աստծո խոսքից, այսպես ագրված սիրելիներ, Եբեսացիս թղթի 4-րդ գլխից մի երկու համար պետք են թերցեմ, ուզում ենք Հիսուս ծնվի, Փառք Տիրոջը, սա շատ կարևոր բան է, եթե մենք գիտակցում ենք, Սանմեկ համարից եմ կարդում, եթե նրանից լսեցիք և նրանով սովորեցիք, ինչպես որ ճշմարտությունն է Հիսուսումը, որ ձեզանից դուրս հանեք առաջի գնացքի պես եղող հին մարդը, որ խաբեբայության ցանկությունով ապականված է, և ձեր մտքի հոգովը նորոգվեցեք, նոր մարդին հագեք, որ Աստծո պատկերին պես ստեղծված է, ճշմարտության արդարությունովը և սրբությունովը, ասենք Փառք Աստծու, եղբայրներ քուրեր ջան, այո, երբ որ մեր Տեր Հիսուս Քրիստոսը ծնվում է, գալիս է և այդ պայքարը, եթե դու չես կարողանում քո վրայից հեռացնես հին բնույթը, ինքը իր հայտնությունով կարող է անել, ուղղակի դու պետք է թույլ տաս, իմ կոչը և հորդորը խնդրանքս եղբայրներ քուրեր, որ այսօրում կյանքի մեջ, ինչպես եղբայրները հիշեցրեցին, Հիսուս Քրիստոս չի ծնվել, թույլ տվեք թող ինքը գա քո կյանքիդ մեջ, թույլ տուր, կանչի նրան, Տեր Հիսուսն ասում էր, խնդրեցեք կտրվի, թակեցեք կբացվի, փնտրեցեք կգտնեք, Աստված հեռու չի քեզանից, եղբայրս ու քույրս, նա քո կողքին է, քո շուրթերի վրա է, եթե սրտով ուզես, շուրթերով, լեզվով դավանես, Քրիստոս կյանքը պիտի հայտնվի քո կյանքիդ մեջ, իմ կյանքի մեջ, իսկ ում կյանքի մեջ ծնվել է եղբայրներ քուրեր ջան, ես կոչ եմ անում և հորդորում ու խնդրում, հենց այնպես ապահով չմնաք, թույլ տվեք, որ այդ մանուկը աճի և մեծանա, բարձրանա իմ և քո կյանքիդ մեջ, երբ որ մանուկը ծնվում է, աճ չի ունենում, խառնվում ենք իրար եղբայրներ քուրեր ջան, հիմա դրա համար Աստծու խոսքը մեզ հիշեցնում է, ձեր վրայից հանեք հիմ գնացող մարդը, այդ հին բնույթը, հին մարդի գործերը, ցանկությունները հեռացրեք ձեզանից, որ այդ նոր մարդը վերստին ծնունդ ունենալով գործի իմ և քո կյանքի մեջ, աճենք և բարգավաճենք մեր Տեր Հիսուս Քրիստոսյանով, եղբայրներ քուրեր ջան, այո ուզում եմ սա այս հորդորը ամեն մեկիս համար, որ հեռացնենք, այսինքն ունենանք վերստին ծնունդ ամեն մեկս, երբ որ Նիկոդեմիոսը հանդիպեց Տեր Հիսուս Քրիստոսին, հասկանալով ինչ է կատարվում, ուզեց, որ նորից ծնվի և չէր հասկանում, ինչպես պետք է ծնվի, ես ինչպես կարող եմ մտնել իմ մոր որովայն ասեց, և նորից ծնանել արդեն մեծ մարդ եմ, գիտեք սիրելեր Տեր Հիսուսն ասեց, մարմնից ծնվածը մարմին է, հոգուց ծնվածը հոգի է, եղբայրներ քուրեր ջան, այսօր իմ հորդորն ու խնդրանքը, որ հոգուցը ծնվենք ամեն մեկս, թույլ տանք, որ իրապես վերստին ծնունդ ունենանք, հոգով աճենք, հոգով բարգավաճենք, բազմանանք, ընթանանք դեպի փրկությունը, եթե ֆիզիկական մենք պետք է տոնակատարություն կատարենք, սեղաններ քցենք, ուրախանանք, Հիսուսը ծնվեց, այո Հիսուսը ծնվել է, այսօր Աստված հոգի է ուզում ապաշտենք նրան հոգով ու ճշմարտությունով, թույլ տուր, որ ինքը իրապես այդ Սուրբ Հոգին գա քո կյանքիդ մեջ, իմ կյանքի մեջ, որ աճի և բարգավաճի, եղբայրներ քուրեր ջան, և կարողանանք խոնարհվենք ամեն մեկս, Աստծո խոսքի առջև, խոնարհվենք, ոչ միայն մաղթանքները տանք, այլ Քրիստոսից սովորենք, սիրելներ, որ հեզեր ու սրտով խոնար, իհարկե այս խոսքերը ես ընթերցեցի մի քանի համար վերևից, շատ կարևոր մտքեր կա, ես սկզբից չկարդացի, եղբայրներ քուրեր ջան, սա մեծ թեմա է, հետագայում Տերը կամենի կխոսենք, այսպես ասում նորից առաքյալը վերևի 20 համարում, բայց դուք Քրիստոսին այսպես չսովորեցիք,
Եղբայրներ քուրեջան, Տեր օգնի, որ մենք կարողանանք հասկանանք եւ սովորենք Քրիստոսից, այնպես ինչպես որ ինքն է կամենում։ Ոչ թե մեր ուզածի պես, մեր ցանկությունների պես։ Քրիստոսը ինչպես պիտի սովորենք։ Գնանք այնպես, ինչպես որ մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսը գնաց։ Ինքը ինքը մեզ հորդորում էր. Ինձանից սովորեցեք, որ հեզեմ եւ սրտով խոնար։ Փառք Աստծո։ Եթե սովորում ես Քրիստոսից, պետք է լինես հես, խոնար, կոտրված սիրտ, բայց եթե դու Քրիստոսին պաշտում ես, բայց չունես այդ խոնարությունը, այդ հեզությունը, ու քո ցանկություններն ունես, քո զգացմունքներն ունես, անում ես այն ինչը, որ դու ես կամենում, դու Քրիստոսին չես սովորել, եւ Քրիստոս այդպես չի ուզում, որ դու գաս Քրիստոսի ոտքերի առջև եւ անես քո կամքը, քո ցանկությունները, քո զգացմունքները։ Դրա համար թող Սուրբ Հոգին օգնի, եղբայրներ քուրեջան, մեր միտքը բացի, որ մենք կարողանանք հասկանանք, Քրիստոսին սովորենք, որ մեր վրա ցանենք հին գնացող բնույթը։ Այո, այն մարդը, որ վերստին ծնունդ չունի, նա կատարում է հին մարդի բնույթը, հին ադամի կամքը, հին ադամի զգացմունքներն ու ցանկությունները, բայց վերստին ծնված մարդը կատարում է նոր ադամի, որը Հիսուս Քրիստոսը։ Ես ուղղակի կցանկանամ եւ կմաղթեմ Հիսուսյանով եղբայրներ քուրեր ամեն մեկիս, ինձանից սկսած, որ թույլ տանք Սուրբ Հոգին գա ամեն մեկիս կյանքի մեջ, վերստին ծնված լինելով, այս տարվա մեջ նոր զորությամբ, նորոծությամբ կարողանանք կատարենք Տիրոջ կամքը եւ իրանից սովորենք, որ հեզեր ու սրտով խոնան։ Ես չեմ ուզում երկարացնեմ, սիրելիներ, եղբայրը կշարունակի կուսուցանի փառք Տիրոջը։ Ես ուղղակի պետք է աղոթք անեմ, խնդրենք ամեն մեկս էլ, որ հետագա ընթացքի համար խոսքի դուրը բացվի, եղբոր միջոցով մեր ամեն մեկի սրտերին, մտքերին հասանելի լինի։ Չլինի, որ այնպես տոնակատարություն, ծիսակատարություն առած գանք էստեղ եւ էստեղից դատարկ պարապ գնանք, այլ լինի, որ Տիրոջը առած, ամուր բռնած, Հիսուս Քրիստոսը մեր կյանքի մեջ ծնված, ամեն կապանքներից ազատագրված, բժշկված, էստեղից գնանք, ամեն։ Բարձրանանք ոտքի եղբայրներ քուրեր։